Bala ձեզ հարգելի բարեկամներ, ինքնաճանաչման այսօրվա մեր հյուրն է քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը։ Բալա ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Բարի ձեզ։ Ես տեսնում, որ դուք ուշի ուշով հետևում եք ոչ միայն հայաստանյան, այլև համաշխարհային ընթացող իրադարձություններին, արևելքից մինչև արևմուտք, հյուսիսից մինչև հարավ։ Եվ ձեզանից ակնկալում եմ այսօր լսել մի քանի հարցերի պատասխան, որոնք ես վերջերս մասնավորապես ինձ հետաքրքրում են։ Նախ խնդրում եմ, եթե հնարավոր է, հակիրճ ուղղակի բանաձևել այսօրվա իրավիճակը Հայաստանում ներքաղաքական եւ տարածաշրջանի ենթատեքստում ինչ է ներկայացնում։ Եթե հակիրճ ճապաներսում քաոս, պայթյունավտանգ իրավիճակ, պոտենցիալ ավերներով եւ մեծ վնասներով հարուստ ցավոք սրտի իրավիճակ, որը վտանգավոր է բոլորի համար։ Ինչ վերաբերում է տարածաշրջանային կամ միջազգային առումով չափազանց թույլացած Հայաստանի Հանրապետության դիրքեր միջազգային առումով եւ նույնպես բազմում վտանգներով լիքը, ընդ որում այո, ճիշտ են ասում, թե նախկին ռեժիմի ներկայացիչները եւ թե նաեւ ներկայիս իշխանությանը մոտ կանգնած մարդիկ ներառյալ անգամ իշխանության ամենավերին օղակների պաշտոնատար անձինք, որ պատերազմի հավանականությունը շատ մեծ է։ Այնպես որ իրավիճակը իրոք շատ տխուր է, ես հասկանում եմ, որ Հայաստանում կա մի զանգված, որը մտածել չգիտի եւ որը անհուն, անվերջ եւ անսպառ կեզերական չափերի լավատեսությամբ է լցված եւ ուզում է միայն դա լսել, բայց ասեմ, որ այդպիսի մարդիկ են Հայաստանի դժբախտությունների իրական պատճառը, որովհետև չեն տեսնում խնդիրները, չեն նույնականացնում խնդիրները եւ հետեւաբար լուծումներ նույնպես չեն փնտրում։ Եվ իրենք սիրում են, որ ասեն, որ հիմա այսպես կոչված հեղափոխությունից 2.5 տարի անց արդեն 3 տարի կլինի շուտով, ամեն բան լավ է կամ լավ է լինելու։ Ամեն բան շատ վատ է եւ լավ հաստատ չի լինելու, ամեն դեպքում լավ լինելուց առաջ հաստատ ավելի վատ է լինելու։ Ցավոք սրտի, սա է ճշմարտությունը։ Եթե ոմանք դրանից նյարդայնանում են եւ այսպես հայոյախառն ատելությամբ են դարձել լցվելու, կարող են մեզ այս պահից սկսած այլևս չշարունակել լսել։ Լավ, եւ մեծ հարցը կոտրենք մասմաս եւ մասմաս գնանք։ Դուք շեշտեցիք նախկին իշխանությունների եւ ներկա իշխանությունների մոտ կանգնած։ Ոսկալում են նախկինները տարվում ներկաներից եւ դուք ինչի նկատմամբ ասում նախկին եւ ներկա անուն ազգանուններով, թե դուք ինչ որ բովանդակային տարբերություններ եք։ Շատ լավ հարց է, բովանդակային տարբերություններ բոլորովին չկան իրականում, կան դեմքերի տարբերություններ եւ անձերի, որոնք տիրապետում են լծակների, անձերի, որոնք չեն տիրապետում լծակների, թեև այն անձերը, որոնք չեն տիրապետում լծակների, բազում լծակների այնուամենայնիվ ստվերային կերպով տիրապետում են նախկին ռեժիմից։ Այնպես որ իրականում կար նախկին ռեժիմ, կա արդեն ներկա ռեժիմ նույնպես, որովհետեւ սա այլևս նորմալ իշխանություն չէ, սա ռեժիմ է, որովհետև խափել է եւ իր մանդատը մսխել է, խափել է ժողովրդին, բայց իշխանությունը մնում է նույնը, իշխանություն չի փոխվել Հայաստանում, հեղափոխություն ընդհանրապես ցավոք սրտի չի եղել, մենք կարծում ենք, թե հեղափոխություն են կանում, բայց պարզվեց արեցինք, նվիրեցինք մի ուժի, որը դա վերածեց ընդամենը դիմափոխության։ Եվ համաձայն եմ ձեր հարցի ենթատեքստի հետ, իշխանապողություն տեղի չի ունեցել ցավոք սրտի Հայաստանում։ Հիմա հարցի մյուս մասին անդրադառնանք։ Անես կարևոր կետ է, շատ կարևոր կետ է։ Լավ, երևի գնանք առաջ, ես ես մասը տղայս մոտում կամ մոնտաժ կանի։ Հայաստանի ինքնիշխանության առումով գոնե մի 5 տարի առաջ, չեմ ասում 2 տարի, 3 տարի առաջ, Հայաստանը ավելի ինքնուրույն էր, թե այսօր ավելի ինքնուրույն։ Արտաքին առումով այսօր է ավելի ինքնուրույն, բայց բովանդակային առումով շատ տարօրինակ բան պիտի ասեմ եւ պիտի խնդրեմ, որ նրանք ովքեր փորձելու են պարսավեն, սпасեն մտքի ավարտին, նոր որոշեն պարսավել կամ ոչ, նախկինում ավելի ինքնուրույն էր նախկին ռեժիմի օրոք։ Եվ բացատրեմ, թե ինչու։ Բացատրեմ, թե ինչու։ Այստեղ կա հակասություն, որովհետև իրականում բոլորս էլ գիտենք, որ նախկին ռեժիմը արտաքին խայտառակ կախվածություն ուներ
իսկ ներկայիս ռեժիմը ունի պակաս կախվածություն, գոնե առերևույթ։ Բայց պատճառները հենց դրա մեջ են նախկինում եղած որոշակի ինքնուրույնության։ Տեսեք, կա իրավիճակ, երբ դու ունես ահռելի ազդեցություն մեկ այլ անձի կամ ուժի կամ երկրի վրա, եւ այդ անձի, ուժի կամ երկրի մասով դու հանգիստ ես, որ քո կամքը եւ քո ծրագիրը եւ քո շահերը պաշտպանվելու են ամբողջությամբ, քանի որ ազդեցությունը ամբողջական է։ Հետևաբար տեղում որոշակի թեթև շեղումներ կամ որոշակի այս կամ այն քայլեր, իշտերի իշխանությունը կամ տվյալ անձը, որը գտնում է քո անվերապահ իշխանության ներքո, կարողանում է կատարել։ Եվ դա խոսքը վերաբերում է նախկին իշխանություններին տվյալ պարագայում, որոշակի ինքնուրույնություն կար, շատ փոքր, բայց այնուամենայնիվ կար, որովհետև իրենց լեգիտիմության աղբյուրը, որը գտնվում էր Հայաստանից դուրս, իսկ երկրի ներսում իրենք լեգիտիմություն չունեին իհարկե, վստահում էր իրենց Հայաստանի ներսում, եւ որոշակի գործողությունների առավել այսպես լայն սպեկտր կար, որի շրջանակներում առավել ազատ էր նախկին իշխանությունը, նախկին ռեժիմը Հայաստան։ Ներկայիս ռեժիմը կամ ներկայիս իշխանությունը եկավ իշխանության շատ հետաքրքիր հանգամանքներում, ես կարծում եմ առաջիկայում անհրաժեշտ կլինի այնուամենայնիվ անդրադառնալ այսպես կոչված հեղափոխության սկզբնական, ամենասկզբնական փուլին, որի մասին ես կարծում եմ ես մի փոքր ավելի լավ պատկերացում ունեմ, քան Հայաստանի բնակչության 99%-ը, եւ քանի որ շատ մոտ եմ կանգնած եղել եւ որոշ բաներ տեսել եմ, որոշ բաներ հետո եմ վերլուծելով հասկացել այդ ընթացքում չի երևացել։ Քանի որ այդպիսի սպეციფიկ հանգամանքներում այս իշխանությունը եկավ իշխանության, եւ ժողովուրդը անասելիորեն սատարում էր, ժողովրդն իր ուսերին վերեց իշխանության, բայց մյուս կողմից, եթե հիշում ենք, ամբողջ ընթացքում հավաստիացումներ էին արվում դրսի ուժերին, որ հավատարմություն է պահպանվելու, որ դա ուղված չէ դրսի ուժերի դեմ եւ այլն եւ այլն։ Մասնավորապես Ռուսաստանի պահով, այո, որովհետեւ հավաստիացումները եւ երթումները տրվում էին Ռուսաստանին։ Այո, Ռուսաստանին, այո։ Այո, ընդ որում որևէ մեկը ըստ էության Հայաստանում չէր էլ կասկածում, որ իշխանապողության պրոցեսը կամ հեղափոխություն, ինչպես մենք ենք կարծում այն ժամանակ, զուտ ներքին, զուտ հայաստանյան երևույթ է։ Եվ պիտի մեղքս չթաքցնեմ, ես ինքս նույնպես տարբեր ռուսալեզու լրատվականներին տված հարցազրույցներից ժամանակ այդ ընթացքում փորձել եմ բացատրել եւ համոզել, որ իրոք որևէ դրսից ներգործություն չկա եւ չի եղել, եւ իրոք այդպես էր, որովհետեւ ռուսական լսարանը կարծում էր, թե սա արևմուտքից կամ այլ տեղերից ուղղորդվող process է։ Բայց մենք նաև ականատես եղանք արդեն այդ ընթացքում աննկարագրելի հավատարմության եւ խոնարհության երթումների, որոնք շատ դժվար է պատկերացնել։ Սրա հիմքերը շատ խորն են եւ շատ նուրբ են, եւ հիմա ես չէի ուզենա դրան գոնե այս փուլում անդրադառնալ, բայց ասեմ, որ դրա արդյունքում ստեղծվեց մի իրավիճակ, երբ Փաշինյանի իշխանությունը փորձում է երկրի ներսում ցույց տալ, որ ինքը արդեն սուվերեն է, որ ինքը ի տարբերություն նախկին ռեժիմի ազատ է, անկախ է եւ ինքնուրույն է գործում, բայց իրականում թե արտգործնախարարության ուղով եւ թե ուղակի ամենավերին օղակների շփման մակարդակով մինչեւ միջին եւ ստորին օղակներ ծայրահեղ ջանքեր է գործադրում Ռուսաստանին, ապացուցելու, որ ինքը սպասարկելու է Ռուսաստանի շահերը։ Եվ կրկին սրա պատճառները տարբեր են եւ մի քանիսն են։ Եվ այդ ծայրահեղ ջանքերը վերել են այն իրավիճակին, որ իրականում փաստացի արտաքին մի քանի այսպես ձևերը կամ ամբոստության դրսևորումները մի կողմ թողած, որոնք որևէ բովանդակային արժեք չունեն։ Այս իշխանությունը ինքը իրեն դրել է շատ ավելի մեծ կախվածության մեջ դրսից, եւ շատ ավելի է սպասարկում դրսի եւ ոչ Հայաստանի շահերը, քան նախկին իշխանությունը, որովհետեւ նախկին իշխանությունը բարոյապես այդպիսի խնդիր չուներ իր առջեւ դրված ինչ որ բան հավաստիացնելու կամ երթումներ տալու, ինքը ամբողջությամբ կախված էր դրսից եւ բացահայտորեն ծառայում էր դրսի շահերին, որոնք կարող էին եւ շատ հարցերում չհամապատասխանել Հայաստանի շահերի հետ։
Այո, իսկ այս իշխանությունը մի վիճակում է ինքը եւ ընդ որում պիտի ընդգծեմ շատ հետաքրքիր մի հանգամանք։ Ես ի տարբերություն շատերի չեմ կարծում, որ Ռուսաստանը կամ Մոսկվան Հայաստանում թելադրում է կամ փորձում է թելադրել ամեն ինչ։ Ես վստահ եմ, որ այս իշխանությունները կատարում են գերմարտկային ճիքեր եւ ջանքեր, ական պահանջված հանգամանքներում անելու այնպես, ինչպես իրենք կարծում են, որ հաջող կլինի Ռուսաստանին։ Հաջող կլինեն։ Ես ես որպես քաղաքագետ մի հարց եմ ուզում տալ։ Դուք անշուշտ նշած կլեք BBC-ին տված հարցազրույցը։ Անշուշտ։ Դուք որպես քաղաքագետ ինչ եք կարծում։ Դա հարցերի տոնը, բովանդակությունը, ինտոնացիան, հա, դա լրագրողի նախաձեռնությունն է, թե դա կոնկրետ ալեմուտն է խոսում Նիկոլ Փաշինյանի հետ։ Պատասխանեմ առաջին հերթին ոչ որպես քաղաքագետ, այլ որպես մեկը, որը hard talk-ը ճանաչում է հենց ներսից։ Եվ մի փոքր բաց եմ փակագծերը 2004 թվականին ես կարճ ժամանակով ներգրաված եմ եղել hard talk-ի աշխատանքներում, BBC-ում, Լոնդոնում, հենց հաղորդման մեջ Ստիֆեն Սակուրը դեռևս այն ժամանակ hard talk-ը չէր վարում, վարում էր Թիմ Սեբաստիանը, որը շատ ավելի ծանր եւ ծանրակշիռ հաղորդավար էր, որ նուղակիորեն իր որևէ հյուրի թույլ չէր տալիս խոսեն։ Այսինքն հարցը տալիս էր, հարցի կեսից փակում էր բերանները, կարծեմ տեսակրությունները թերևս պետք է լինեն on-line որոշ, եւ ուղակի ոչնչացնում էր։ Եվ ես հրաշալի գիտեմ process-ը, թե ինչպես են կազմվում հարցերը։ Եվ առաջին անգամ հենց հիմա պիտի ասեմ, պիտի բացեմ այդ գաղտնիքը, թե ինչպես է արտադրվում կառուցվում հաղորդումը։ Յուրաքանչյուր հաղորդում տեսել եք, որ սահմանափակ ժամանակով, այդպես երկարաժամկետ չէ, տեղավորում է շուրջ 10-15, երբեմն 20 հարցեր, նայած ինչպես է պատասխանում հյուրը, երբեմն տեղավորում է նաև ավելի քիչ հարցեր, բայց դա ավելի քիչ է պատահում։ Բայց այդ հարցերը ստանալու համար կազմվում են 100-ից 200 հարցեր։ Գոնե 2004 թվականի դրությամբ այդպես էր։ Հաղորդման յուրաքանչյուր թողարկման վրա աշխատում է մի քանի տասնյակ աշխատակից, կարելի ասել գրեթե 24-ժամյա ռեժիմով հերթափոխերով։ Դա աշխարհի ամենակարևոր եւ ամենալուրջ հարցազրույցային հաղորդումն է, եւ վստահ եմ, որ Հայաստանի իշխանությունները պետք է իրենց տնային աշխատանք արած լինեին, գոնե հարցնեին, գոնե փորձեին հետաքրքրվել բրիտանական մամուլում աշխատած տարբեր հայազգիներից, բայց ես ինձ ամենևին նկատի ունեմ, բայց անգամ դա չեն արել եւ որերորդ անգամ դիտաբար ընկնում են ծուղակը։ Եվ այդ հարցերը բյուրեղացվում են, վերվում են այն քանակին, որը ես ասացի, հանվում են, թողնվում են ամենասուր հարցերը եւ ամենասկանդալային հարցերը։ Ընդ որում, այդ հարցերը եթերի ընթացքում կարող է եւ հաղորդավարը անգամ փոխել, տալ նոր հարցեր կամ հանել որոշ հարցեր կամ վերականգնել որոշ հարցեր նախկին հարցերից, թեև պատեթը չի լինում։ Եվ եթե նկատել եք, յուրաքանչյուր հաղորդման մեջ հաղորդավարը տալիս է չափազանց պրոֆեսիոնալ, խորը եւ փաստական առրելի հիմքով համենված հարցեր։ Դա հայաստանյան եթերի հարցերը չեն, որտեղ այսպես առավոտյան երևանյան ծրագրերի պես արտնանում են սուրճի բաժակը ձեռքին, ինչ գա փչում է խելքներին տալիս են, կամ որոշ այո, կամ որոշ եթեր վարող հարցազրույցավարներ, որոնք անպատրաստ 1-2 հարց այսպես գրպանից հանած շփորտում են հյուրի վրա։ Ինչպես է կատարվում այդ աշխատանքը։ Հիմա փորձեմ նախապատրաստական հարցերի փուլը բացատրել։ Աշխատակիցները բաց օֆիս է, նախկին շենքը White City-ում BBC, որը տեղափոխվեց հիմա արդեն Լոնդոնի կենտրոնական հատված, նույն այսպես կոչված սեթափները ունեն, այսինքն նույն բանը, համակարգիչներ են իրար կողքի դրված եւ բաց գրասենյակային մեխանիզմով աշխատակիցները աշխատում են։ Քրքրում են ամբողջ ինտերնետը, կան ներքին մամուլի ցանցեր, բրիտանական եւ տարբեր այլ մամուլի արխիվներ, որոնք բաց չեն հանրությանը, բայց բաժանորդագրման կապ փակ ցանցերի տարբերակով հասանելի են աշխատակիցներին։ Կարդացվում է ահռելի տեղեկատվություն, keyword-երով, այսինքն բանալի բառերով հայտնաբերվում են հետաքրքիր թեմաները, եթե ենթադրենք, խոսքը վերաբերում է Հայաստանին, ապա հավաքվում է օրինակ Նագորնո-Ղարաբաղ կամ Արցախ կամ Նիկոլ Փաշինյան, revolution, Ադրբեջան եւ այլն եւ այլն։ Եվ այդտեղից հանվում են ամենասկանդալային պահերը, որովհետեւ hard talk է, պիտի լուրջ հարցերի պատասխանվեն։
Եվ մյուս կողմից շատ հետաքրքիր մի գաղտնիք նույնպես բացեմ, որը կարծում եմ որևէ մեկը հարթոքի մասին դեռևս հրապարակայնորեն չի ասել։ Եթե պետության ղեկավարներ են, ապա շատ հաճախ հեռախոսազանգեր են կատարվում այդ ղեկավարների քաղաքական հակառակորդներին։ Շատ հաճախ զանգեր են կատարվում այդ պետության հակառակորդ պետություններին։ Շատ հաճախ զանգեր են կատարվում դեսպանատներին հակառակորդ։ Օրինակ ենթադրենք օրինակ հրավիրվում է Հունաստանի վարչապետը, անպայման զանգեր կատարվելու են Թուրքական Կիպրոսի ղեկավարությանը, Թուրքիային թուրքական հյուպատոսություն եւ փորձել են, դա չի արվում, որպիսի անպայման թշնամական միջավայր ստեղծվի, դա արվում է, որպիսի հակառակ կողմի հայացքները հնչեցվեն, խնդիրները վերհանվեն եւ պատասխանող կողմը հնարավորություն ունենա պատասխանելու։ Եվ դրանով հաղորդում է հետաքրքիր լինի եւ նաեւ բովանդակային դատարկաբանության չվերացնի։ Ամեն դեպքում, պարոն Մարտիրոսյան, բովանդակությունից բացի, կա որոշակի ինտոնացիա նվաստացուցիչ եւ պնդումներ, դա արևմուտքներ խոսում, թե լրագրողը։ Դա խոսում է լրագրողական թիմը, արևմուտքը այդպես մտածում է։ Լրագրողը արտահայտում է արևմուտքի տրամադրությունները, բայց պատվերներ հարթոքին, BBC-ին չեն իջեցվում, հատկապես այդպիսի մասշտաբի, իսկ Փաշինյանի մասշտաբը շատ փոքր մասշտաբ է հարթոքի համար, որովհետև Հայաստանը համարվում է երրորդ կարգի պետություն, միջազգային խաղացող չէ եւ սուվերենության առումով խնդիրներ ունի։ Հետևաբար հաստատ դա ենթադրենք Միացյալ Նահանգների նախագահ չի կամ Ֆրանսիայի նախագահ չի, որի հանդեպ որոշակի ներքին թեկուզ բրիտանական իշխանությունների կողմից վերաբերվում կարտահայտվող ինչ որ բաներ, ինչ որ ալիքներով փոխանցվեն։ Հիմա գանք հակառակ կողմին, ռուսական լրագրողական միջավայրի, նույն Կլիսալավյով կլին, ֆիլմ Բաղդասարով կլինի կամ չգիտեմ, այս կանայք կլինեն, այս զավզակները, դրանց խոսակցական տոնը էլի կարելի է վերագրել ռուսական իշխանությունների եւ հասարակության։ Դարձյալ տրամադրությունների խնդիր է իշխանություններում տիրող արդեն, ոչ թե հասարակությունում, որովհետեւ հասարակության տրամադրությունները արտահայտվում են, ենթադրենք, արևմտյան մամուլում, ամերիկյան մամուլը գիտեք, որ մի քիչ տարբեր է, այդտեղ հասարակության տրամադրությունները չեն արտահայտվում, առանձին խմբերի տրամադրությունները արտահայտում, բայց բրիտանական, ֆրանսիական, եվրոպական մամուլում հիմնականում արտահայտվում են լրագրողների կողմից։ Իսկ ռուսականը կարող են համալել իշխանական տրամադրություն։ Ռուսաստանում հասարակության տրամադրությունները ձևավորվում են լրագրողների կողմից իշխանության տրամադրությունների հիման վրա։ Այստեղ է տարբերությունը։ Եվ ասեմ, որ ես չգիտեմ, թե ում են զանգեր կատարել հարթոքից, բայց պիտի հասկանանք, որ այդպիսի զանգեր կատարվել են ամենայն հավանականությամբ Բաքու կամ Ադրբեջանի դեսպանություն, Լոնդոնում եւ այլն։ Եվ սա պիտի Հայաստանի իշխանությունը Զորաբ Մնացականյանի լեգենդար բացասական առումով եւ խայտառակ հարցազրույցից հետո պետք է հասկացած լիներ կամ գոնե հետաքրքրված լինեին։ Եվ վարչապետին կամ չթողնեին եթեր, կամ թողնելուց առաջ վարչապետը ունենար այն, ինչ արևմուտքում ասում են talking points, այսինքն խոսելու կետեր, այսինքն հստակ մշակված պատասխաններ, որոնք պետք է վարչապետի թիմը մշակեր, եթե մինչ այժմ չէին մշակել։ Ինչ թիմի մասին է խոսքը ընդհանրապես։ Այո, բայց ես ասում եմ ձեզ, թե այն ինչպես պիտի լիներ։ Եվ ասեմ մի բան, որ շատ պետությունների ղեկավարներ փորձել են, իրենք խնդրել են հայտնվելու հարթոքի եթերում, որպիսի կարողանան հնարավորություն ստանան միջազգային հանրությանը, եւ շատ լավ պատրաստված են եղել պատասխանելու այն խնդիրներին, որոնց հետ իրենք բախվում են։ Ենթադրենք, ճնշում կա իրենց վրա արևմուտքի կողմից, իրենք ցանկություն են հայտնել, որպեսզի խնդիրները, որոնցում իրենք մեղադրվում են, հարթոքի հաղորդավարները բարձրացնեն եւ իրենք դրանց պատասխանելու հնարավորություն ստանան լայն մասշտաբով։ Այսինքն մարդիկ խնդրել են ճնշվել ճակերտների մեջ եթերում, որպեսզի կարողանան խնդիրը փակել եւ դուրս գան։ Հայաստանի ղեկավարը այս բացառիկ հնարավորությունը Հայաստանը փայլուն դուրս բերելու այսպիսի, որովհետև հարցերը, որոնք հայ հասարակությունը կարծեց, թե Բաքվի օկտին են, եւ իրոք ծառայեցին Բաքվի օկտին, կարելի էր այնպես շուրտալ դրա պատասխանները, որ Ադրբեջանը հայտնվեր այն դերում, որում Փաշինյանի խոսքերի արդյունքում հայտնվեց Սաուկսրտի Հայաստան, այսինքն կարելի է շատ մեծ շահով նման վատ
ճակերտների մեջ վատ հարցերի տակից դուրս գալ եւ շրջել այդ հարցերը հոգուտ Հայաստանի։ Անի։ Անշուշտ դա հնարավոր է մի քիչ գիտելիքի եւ ողնաշար ունենալու պարագայում։ Պարոն Մարտիրոսյան, կարծիքը բնորոշեք ռուսական տրամադրվածությունը, իշխանական, ինչպես դուք եք ձևակերպում, եւ արևմուտքի տրամադրությունը հասարակության մակարդակով, Փաշինյանական իշխանության նկատմամբ։ Այս երկու դեպքերից ելնելով, եթե արևմուտքի հասարակության մասին ենք խոսում, արևմուտքի հասարակությունը Փաշինյանի նկատմամբ չունի որևէ տրամադրվածություն, որովհետև չգիտի նրան այնուամենայնիվ, կարող է հիմա սկսեն իմանալ որպես այսպես խայտառակ այս հաղորդման հիման վրա խայտառակ քաղաքականություն վարող ղեկավար, որի երկիրը ներկայացվում է արդեն իր կողմից շատ վատ լույսի ներքո, եւ որովհետեւ խայտառակ տպավորություն ստեղծվեց Հայաստանի մասին նրանց մոտ, ովքեր ընդհանրապես չգիտեն Հայաստանը ինչ է։ Փորձեք դիտել, ասենք, աստրալացու աչքերով, որը որևէ գաղափար չունի երկրի մասին։ Այո, որ հանցագործություն արել եւ ղեկավարը չի ուզում ներողություն խնդրի։ Այո, եւ մարդը իր լրությամբ եւ dodge կամ duck անելով, այսպես անգլերենով խուսափելով, ուղղակիորեն ասելու, որ մենք պատերազմական հանցագործություններ ուղղակի չենք գործել, դա սուտ է, կեղծիք է, դա ադրբեջանական տեսակետն է։ Օրինակ ես լինեի եթերում իր տեղը, ես կպատասխանեի, կասեի, շատ կներեք, դուք հիմա խոսում եք ինչպես ադրբեջանի նախագահը, որը ստում է անընդհատ, իմ մոտ տպավորությունը, որ դուք զանգել եք իրեն եւ այս հարցը նա է ձևակերպել եւ նա է։ Բազմաթիվ տարբերակներ կա եւ պիտի ագրեսիվորեն պատասխանվեր, բայց մարդը լռեց, փոխեց, հետո ասեց, իսկ իրենք էլ Սումգայիթ են արել։ Դա նշանակեց, ասես, ես նորմալ ասեցի, մի քիչ ողնաշար ունենալու պարագայում եւ ուղեղ ունենալու պարագայում։ Չէ, այստեղ մի քիչ ավելի քիչ բաներ են պետք, կարծում եմ, որը նույնպես չկար հարցազրույցում, որովհետեւ սարսափելի էր։ Ինչևէ, հիմա հասարակությունը բացի այսպիսի տպավորություններից չգիտի ոչինչ Հայաստանի մասին, Փաշինյանի մասին, որքան էլ Փաշինյանը երազի արդեն իրենից շատ հեռացած Նոբելյան մրցանակի մասին խաղաղության, դա այնուամենայնիվ այդպես է։ Բայց արևմտյան իշխանությունները, ես վստահ եմ, որ ուղղակիորեն հարգանքի բացակայություն ունեն Հայաստանի իշխանության նկատմամբ, չեմ ուզում անձնավորել, բայց անձի նկատմամբ նույնպես անշուշտ եւ անձի նկատմամբ ավելի։ Վստահ եմ, որ դեսպանատները աշխատում են Հայաստանում եւ քեյբլներ են ուղարկում հետ մայրաքաղաքներ, քեյբլները դրան գաղտնի զեկուցագրերն են, որտեղ ամենայն մարամասնությամբ տպավորություններ, ամեն ինչ նկարագրվում է, եւ ես պատկերացնում եմ այդ քեյբլների բովանդակությունը, որովհետեւ իսկ Ռուսաստանի իշխանությունները իհարկե շատ ավելի անթաքույց են իրենց հարգանքի բացակայությունը ցույց տալու հարցում, դա արտահայտվում է թե հայտնի գրագրողուհու խոսքերով եւ պահվածքով, դա արտահայտվում է, չէ՞, որ նա շատ կարեւոր ռոպագանդիստական մեխենայի ղեկավար է եւ երբեք ցույց չէր տա ասելու մի բան, որը դեմ է իր երկրի եւ իր ժողովրդի իշխանության շահերին կամ տեսակետներին, նա արտահայտում է այդ տեսակետները, բայց դարձյալ ես որերորդ անգամ ուզում եմ ասել, ես էստեղ չեմ մեղադրում Ռուսաստանի ղեկավարությանը։ Եթե Հայաստանում ղեկավարության լինեին լուրջ մարդիկ, որոնք լուրջ խոսեին իրենց դաշնակիցների հետ Ռուսաստանում, շատ ավելի լուրջ կերպար կունենային եւ շատ ավելի լուրջ եւ հարգալից վերաբերմունքի կարժանանային։ Ամեն բան կախված է նրանից, թե դու ինչպես ես քեզ պահում։ Անշուշտ, հիմա ես ուզում հասկանամ, արևմուտքը առհամարած դիֆունի գրաված, Ռուսաստանը արհամարում է, նվաստացնում է նրա բոլոր ձևով, քաղաքական հենարանը այս կառավարության համաշխարհային իմաստով եմ ասում, հենց դրսի համար, ո՞րն է, որտեղ է հենարան, չէ՞, թե հենարան չունի ընդհանրապես։ Չէ, չկա հենարան, ի՞նչ հենարանի մասին է խոսքը, ի՞նչ հենարան կարող է ունենալ այս իշխանությունը, որը ոչինչ չի փոխել, ընդհակառակ ավելի է մեծացրել իր կախվածությունը Ռուսաստանից, դրանով կորցրել է արևմուտքի հետ որոշակի բալանս պահելու հնարավորությունը, կորցել է Ռուսաստանի հետ բալանս պահելու հնարավորությունը, որովհետև Ռուսաստանի հետ բարեկամությունը չի լավացել, վատացել է բարեկամությունը, բայց կախվածությունը մեծացել է։ Այսինքն, այստեղ անգամ այն միակ ուժը, որի վրա արտաքին առումով հենվում է իբրև թե Փաշինյանի իշխանությունը, անգամ դա չունի Փաշինյանը, անգամ այդտեղ ունի ռեգրես, այսինքն հետընթաց։ Իսկ արևմուտքում ուղղակիորեն որևէ մեկը լուրջ չի ընդունում եւ տեսնելով իր 2.5 տարիների ընթացքում արված հայտարարությունները արևմուտքի, Եվրոպայի, Ամերիկայի նկատմամբ հատկապես եւ մասին, վերաբերմունքը չափազանց բացասական է։ Պետք է ասեմ, որ Վաշինգտոնում
ուղակի կատարյալ, այսպես անհարգալից, ծաղրական եւ բան վերաբերմունք կա։ Եթե այդ արտաքին գեղեցիկ ամերիկյան դիվանագիտական ռեվերանսները թողնենք մի կողմ, Վաշինգտոնում ուղակի չեն կարող անգամ լուրջ վերաբերվել։ Իր այցը Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ ասենք Լոս Անջելեսի ՇԵԿ-ի պետի հետ հանդիպումը արդեն ցույց տվեց, էլի ոչինչ իրան ոչինչ չի սպասում։ Այո։ Ես հիմա վերադառնանք ներսին։ Լեգիտիմության առումով։ Դուք համարում եք այս կառավարությունը լեգիտիմ։ Տեսեք, լեգիտիմությունը շատ հետաքրքիր բան է, որ մեր հայրենակիցները, հատկապես մեր հայրենակիցների այն մի խումբը, առանձին խումբ է, դա բոլորս գիտենք, որոնք ֆանատիկորեն, խելահեղորեն անունը չեն տալիս այդ խումբը։ Այո, այդ խումբը, հայտնի խումբը, համարում է, որ լեգիտիմությունը դա ամեն ինչ է կամ լեգիտիմությունը հավերժական երևույթ է եւ արտահայտվում է ընտրություններով։ Ոչ։ Լեգիտիմությունը սկսվում կամ ավարտվում է ընտրություններով, բայց դա մի process է, որը պետք է անընդհատ սնել։ Այսինքն, եթե պատկերացնենք, որ դու կամ քո քաղաքական ուժը կամ քո քաղաքական օրակարգը մի մեքենա է, ապա լեգիտիմությունը դրա վառելիքն է, դրա բենզինն է կամ դրա էլեկտրականությունը։ Եթե դու անընդհատ չես լցնում վառելիք քո մեքենայի մեջ կամ չես լիցքավորում քո մեքենայի մարտկոցը, եթե էլեկտրական մեքենա է, դու չունես վառելիք։ Դու արդեն լեգիտիմությունից զրկվում ես։ Քեզ կարող են քաշել, դու կարող ես ինքնագնահատել։ Այս բանալին ո՞րն է լեգիտիմության վառելիքը, որ իրենք չեն լցնում։ Լեգիտիմության վառելիքը խոստումները եւ սպասելիքները, խոստումները կատարելը եւ սպասելիքները արդարացնելն է ժողովրդի, եւ այն, ես եթե թույլ կտաք, մի փոքր ավելի ծավալվեմ ես պատասխանի վրա, այս իշխանությունը իշխանության է եկել լեգիտիմորեն եւ լեգիտիմությամբ, լեգալությամբ եւ լեգալ է եղել, եւ լեգալ է, այս իշխանությունը լեգալ իշխանություն է, օրինական իշխանություն է։ Հիմա, բայց լեգիտիմությունը կորցնում են։ Լեգիտիմությունը ընտրություններով չի, որ քեզ ընտրեցին եւ դու լեգիտիմ ես մինչեւ վերջ։ Եթե դու ընթացքում կատարում ես հակաժողովրդական քայլեր կամ խախտում ես բացարձակորեն կամ սկսում ես զանգվածային, օրինակ, տարբեր երկրներում զանգվածային սպանություններ իրականացնել, եթե դու խոստացել ես ժողովրդավարություն եւ բռնապետություն ես հաստատում, եթե դու ոչնչացնում ես մերիտոկրատիայի յուրաքանչյուր փշուր եւ հաստատում ես ընտանեկան կառավարում, դա զրկում է քեզ լեգիտիմությունից։ Եվ եթե քվյարկել են 70, 80, 90, 100 կամ 1890%-ով քեզ, դա դեռ չի նշանակում, որ դու լեգիտիմ ես մնալու։ Դա նշանակում է, որ դու կարող ես այդ ամբողջը գցել ջուրը, որովհետև նաև քվեները քեզ տրվում են ավանսով Հայաստանի պարագայում, տրվել են ավանսով, տրվել են ակնկալիքների հիման վրա, տրվել են սպասելով, որ դու կանես սա եւ չես անի սա։ Բայց երբ դու այդ ամենը անում ես հակառակը, դու կորցնում ես եւ քվեները, որովհետեւ եթե հիմա գնային քվյարկելու, այդ թվերը չէին լինի, եւ դա էйֆորիայի հետ բոլորովին կապ չունի։ Ուրեմն դու կորցնում ես լեգիտիմությունը։ Հիմա եթե ինձ եք հարցում, ես շատ կոնկրետ ասեմ։ Այս իշխանությունը եկել է իշխանության լեգիտիմությամբ, վաստակել է լեգիտիմություն, եկել է իշխանության լեգալ ճանապարով, վաստակել է լեգալություն, թեև այդ լեգալ ճանապարհն էլ է ինձ համար մեծ հարցական, այն ամենը ինչպես որ արվեց նախկին համանդրությամբ Սերժ Սարգսյանի նախկին օրենքները, որոնք իրենք օրենքները լեգալ չէին եւ համանդրությունը ինքը լեգալ չէ, այնպես որ այդ լեգալությունը պայմանական է, բայց դա ուշ թեմա։ Բայց իշխանությունը հիմա մնում է լեգալ, այսինքն չենք կարող ասել, որ բռնազավթել է ինքը իշխանությունը, լեգալ իշխանություն է, բայց կորցնում է լեգիտիմությունը։ Որովհետև 2.5 տարի է անցել, Հայաստանում ոչինչ չի փոխվել, մենք տեսնում ենք, որ իմ աչքերում անձամբ ամբողջությամբ կորցրել է լեգիտիմությունը։ Բայց ես չեմ ուզում իմ կարծիքը փաթաթել ուրիշների վզին։ Սա քաղաքագիտական կարծիք է, սա անձնական կարծիք չի, որովհետև շատ են։ Այնպես որ երկրում ոչինչ չի փոխվել, նախկին ռեժիմի լավագույն ավանդույթները շարունակվում են, ասեն ձեզ միայն ամուրսարի թեման բավական է, որպեսզի իշխանությունը կորցնի լեգիտիմությունը։ Միայն ամուրսարի թեման։ Պարոն Մարկեյան, դե տեսեք ինչ է ստացվում։ Ալերմուտք 0, Ռուսաստան 0, հենակետի առումով եմ ասում։ Ներքին լեգիտիմության պակաս արդեն։ Ուղղակի խոստացածը չկատարելու եւ հակառակն անելու համար։
Ո՞րն է քաղաքական հենարանը այս ուղղությամբ։ Որտեղ է, ի՞նչն է։ Հենարանը, քաղաքական հենարանը երկրի ներսում է միայն, դա այն նույն զանգվածն է, որի անունը մենք չենք տալիս, որի վրա հենվում է Փաշինյանը եւ ֆեյքերի բանակը Facebook-ում, որը ստեղծում է տպավորություն, թե կա հենարան լուրջ։ Իհարկե ես վերջին օրերին տեսնում եմ, որ իրական մարդիկ էլ քիչ չեն, ովքեր հանդիսանում են նվիրյալ հենարան, բայց դա շատ լուրջ խնդիր է եւ դա է հենարանը, եւ ասեմ ձեզ, այդ հենարանը շրջվելու եւ խոշոտելու է իրենց կուրքին շատ ավելի ուժեղ, քան քննադատում ենք մենք։ Իրենք չեն քննադատելու, իրենք խոշոտելու են։ Քան քննադատողները, այո։ Որովհետեւ իրենք կարող են իրենք իրենց խափել, ֆանատիկորեն հարցակվել քննադատների վրա, պաշտպանելով եւ այլն եւ այլն, բայց երբ իրենք անգամ ինչ որ մի պահի տեսնեն, թե ինչպիսի իշխանություն է սա եւ ինչեր է անում եւ ինչեր չի անում, իրենք շատ ավելի են այդպիսի պաշտպանելուց, այդպիսի կռապաշտությամբ զբաղվելուց հետո իրենք շատ ավելի են հաշիվ պահանջելու իրենց։ Այս միշտ ծայրահեղության մեջ են ընկնելու։ Եվ մենք կարող ենք ստիպած իրեն պաշտպանենք։ Այո, որովհետև ծայրահեղականը միշտ մնում է ծայրահեղական, մի ծայրահեղությունից մյուս ծայրահեղությունն են գնում։ Բարի Մարտիրյան, այս դեպքում այս մասն, որի մենք անունը չենք տալիս, որ այտենց կռապաշտությամբ հետևում է իր կուրքին, նախապատրաստվելով Քրիստոսի երկրորդ գալստյանը, արդյոք բավական հիմք եւ վստահություն է տալիս հիմա այս մարտահրավերների ընթացքում հարուցել քրեական գործ նախին ռեժիմի դեմ ապստամբության համար, խոսքը ստացված ծառերի մասին է։ Արդյոք դա բավարար քաղաքական հենարան է, որպեսզի նման քայլի գտնվի։ Ոչ, բայց արդեն իր համար, այսպիսի իշխանության համար յուրաքանչյուր քաղաքական հենարան ինչ որ մի կետ է դրանից բռնվելու համար, այսինքն բայել ինչի վրա պիտի հենվեն։ Հետո եթե իշխանության են անկեղծ ասած, ինչև ընտրությունների պահը, եթե ընտրությունները չկեղծվեն, հաջորդ ընտրությունները նույնպես չկեղծվեն, ապա ինչև ընտրությունների պահը այս իշխանությունը չի մտահոգվելու ոչ մի բանի մասին։ Տեսեք, ինձ շատ անկեղծ բան պիտի ասեմ, ինձ հաճախ իմ բարեկամները եւ հարազատները անգամ կշտամբում են, ասում են անձնականացնում ես մի անձնականացրու, բայց շատ կներեք, անհնար է չանձնականացնել իշխանությունը, դա այս անձն է, որի ազգանունը Փաշինյան է, եւ ամբողջ իշխանության ինքն է անձնականացրել իշխանությունը։ Ինքն, այո, եւ հետո չմոռանանք, որ ինքն է անձնական հարձակումներ գործել իմ հանդեպ առաջինը։ Այսինքն զուտ մասնագիտական քաղաքական դաշտից տարել է անձնական դաշտ, բայց դա թողենք մի կողմ, ես չեմ պատասխանում իրեն սրանով։ Անհնար է չանձնականացնել, երբ ամեն բանը անձն է որոշում, ամեն բան խարսվում է անձի վրա։ Եվ գիտենք, որ այնտեղ մանկուրտների մի խմբակ է հավաքված իր կողքը, այնտեղ մտածող մարդիկ չկան ըստ էության, 1-2 հոգի են, այնտեղ որևէ մարդ չկա, ասենք բարոյական չափանիշներ ունեցող մարդիկ էլ չկան, եթե կան 1-2 հոգի են։ Այսինքն անձն է, որը որոշում է ամեն ինչ։ Հիմա այդ անձը ինքը շատ պիտի հասկանանք նաև բնավորության գծերը, շատ անկանխատեսելի է եւ շատ հակատրամաբանական է, ինքը գործում է իր շահերին հակառակ։ Ու քանի որ ունի այդ ֆանատիկոսների ռեսուրսը, իրեն դա դեռևս հաջողվում է անել, այսինքն ինքը դեռ դրա համար բարձր գին չի վճարում, ինքը դեռ կորցնում է խավ ընդամենը, սատարողների զանգված է կորցնում կամ անձանց կարևոր, բայց լուրջ հետևանքներ չի տեսնում եւ դրանից դասեր չի քաղում։ Շատ հախուռն մոտեցում ունի իր անձնական բնավորությունը այդպիսին եւ կատարում է բաներ, որոնք այսպես բավական քինախնդիր է, բավական վրեժ խնդիր, նեղմիտ եւ բավական ագրեսիվ, բայց դա սկողում է սրբի կերպարի տակ։ Եվ այս ագրեսիվությամբ եւ այդպիսի կարճատեսությամբ ինքն իրեն վնասելու ահռելի պոտենցիալ ունեցող քայլեր կատարող մարդուց չի կարելի սպասել, որ նա հաշվարկում է քաղաքական լուրջ այսպես մտածողություն է դրսևորում եւ հաշվարկում է, ունի բավարար ռեսուրսները համար թե չունի, ինքը ուզում է անել, անում է։ Դրա համար ես ձեզ ասեմ, Սերժ Սարգսյանի բռնատիրությունը, որը անխոս բռնատիրություն էր եւ որը փառք Աստծո մենք տապալեցինք, բայց պարզվեց չտապալեցինք, էլի, այս իշխանության շնորհիվ, Սերժ Սարգսյանի բռնատիրությունը շատ ավելի տրամաբանական էր գործում, որովհետեւ հաշվարկում էր իր քայլերը եւ փորձում էր իր հանդեպ առաջացող այսպես բացասական արձագանքները մեղմացնել, քան այս իշխանությունը։ Այս իշխանությունը վերածվում է բռնատիրության եւ լսեք իմ խոսքերը, հիմա շատերն են քննադատելու, ասելու են պիցայա կերբան, այդ հիմար ապուշություններն են դուրս տալու, բայց դա կարեւոր չի։ Փաստացիորեն այս իշխանությունը վերածվում է բռնատիրության,
այսպես փափուկ խոսող իր զանգվածի հետ եւ նախկիններին անընդհատ ասֆալտին փռող խոսքերով իհարկե բան է, բայց սա քաղցրախոս իշխանություն է, սա ծայրահեղ պոպուլիստ իշխանություն է, որը շատ ավելի անհավանականորեն ինքնավնասման ճանապարհով է գնում քաղաքականության մեջ։ Հետևաբար այս իշխանությունը պետք չի դատել չդատելու համար մտածել ընդհանրապես ամբողջ դատելու process-ը ծռերին, դա ուղղակի կատարյալ ինքնավոչնչացում է իշխանության համար, որովհետև իրենք իրեն զրկում են, բացահայտ ասեմ, այլ ընտրանքից, որ կարող էին դրսի տարբեր ուժերին մատնացույց անել եւ ասել, տեսեք, ես կարող եմ լինել ձեզ համար դաշնակից հարմար, որովհետև կան ուժեր, որոնք շատ ավելի ծայրահեղ են, ավելի ծայրահեղ չեն, իրականում ծռերը ծայրահեղ չեն, այդպիսի իջ էստեղ ծռեր, հա, բայց ավելի կոշտ են, ավելի կոշտ են եւ ավելի դժվար, շատ ավելի դժվար կարող եք դուք աշխատել իրենց հետ, բայց մարդը դրա տրամաբանությունն անգամ չունի, ինքը պարզագույն, պրիմիտիվագույն եւ հիմարագույն հաշվարկ է արել, որ նախորդ ռեժիմին պահելով հրաապարակում Սերժ Սարգսյանին ազատության մեջ, որ նա ասուլիսներ տա, խոսի եւ այլն եւ այլն, իրեն միշտ հնարավոր է լինելու պայքարել իրականում թույլ, բայց արտաքինից ժողովրդի մոտ ատելություն առաջացրած եւ առաջացնող նախկինների դեմ, քան թե նրանց դեմ, որոնք իրոք իրեն այլընտրանք են ժողովրդի համար, այսինքն այն ուժերի դեմ, այն լայն սպեկտրի դեմ, եւ լայն սպեկտր ասելով դրա մեջ մտնում են նաեւ ծռերը, բայց դա ծռերը չեն միայն, ես ինքս սասնա ծռեր կուսակցության անդամ չեմ, կուսակցության հետ որպես կառույցի ոչ մի կապ չունեմ, ես ազգային ժողովրդական բևեռի անդամ եմ, որպես լիովին անկախ ազատ մարդ, որը այնտեղ է օրակարգ եւ ազգային գաղափարներ առաջ մղելու համար, բայց Փաշինյանը չի հասկանում, որ ինքը իրեն է իրականում վնասում եւ կարող է իդեմս մասնարարպես ծռերի որպես կուսակցություն ունենալ քաղաքական լուրջ դաշնակից նույնպես, ինքը դա չի հասկանում, ինքը, եւ եթե տեսնեք, ինքը իր շուրջը անապատացրել է ամբողջությամբ, պահել է միայն բացարձակ ծառայականությամբ լցված մարդկանց, որոնցից երբեք որևէ ղեկավար, որևէ տիրակալ, որևէ իշխանավոր օգուտ չի ունեցել, միայն կորուստներ, որոնց պատճառով բոլոր խոսք ասողներին, բոլոր ինքնուրույնության նշաններ ցույց տվողներին կամ հեռացրել է, կամ դրսի անկախ ինքնուրույներին թշնամացրել է իր դեմ։ Եվ սա քաղաքական ծայրահեղ անհերատեսության եւ կարճատեսության ցուցանիշ է։ Այնպես որ ամեն ինչ կարելի է, դուք որ ասեցիք վերածելու բռնատիրության համակարգի, այս կառավարությունը ունի ռեսուրս։ Շատ լավ հարց է։ Ոչ, ռեսուրս չունի։ Ռեսուրս չունի։ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը ունեին այդ ռեսուրսը։ Ընդ որում Լևոն Տեր-Պետրոսյանի ռեսուրսը սեփական ռեսուրս չէր, դրա համար ինքը կորցրեց իշխանությունը։ Քոչարյանը պահեց, որովհետև սեփական ռեսուրս էր, որը ինքն էր ստեղծել եւ երկար կարողացավ պահել, անգամ փոխանցեց իշխանությունը եւ մարտի 1 եղավ, դա նոր ռեսուրս ստեղծեց բռնատիրության, նոր կոնսոլիդացիա իր շուրջը, եւ Սերժ Սարգսյանը կարողացավ պահել մինչեւ այն պահը, երբ հիմարագույն սխալ արեց գնալով 3-րդ փաստացի ժամկետի վարչապետության։ Բայց չգնանք դրա մեջ։ Հիմա իշխանությունը պահում են հեղափոխական, այսպես կոչված հեղափոխական ուժերը կամ հեղափոխական օրակարգի հիման վրա իշխանության եկած ուժերը միայն երկու պարագայում։ Առաջինը երկարաժամկետ պահում են, որտեղ իշխանությունը ոչ ոք շատ երկար չի կարողանում պահել, եթե թագրական դինաստիաներ չեն։ Պահում են առաջինը, երբ դու խոստումներ ես տվել կամ ակնկալիքներ ես հարուցել մարդկանց մոտ եւ գալիս ես իշխանության եւ դրանք բավարարում ես։ Եվ այդպես շատ երկար կարելի է իշխել։ Այսինքն դու պահում ես, բավարարում ես, ժողովրդի վիճակը լավացնում ես, պաշտպանում ես ազգային շահերը։ Դա չկա Հայաստանում, դա չի արվել, խափվել է Հայաստանը։ Այս ղեկավարի երկրի խափել է երկրի։ Երկրորդ պարագան մնում է բռնատիրական համակարգ հաստատելը եւ դիկտատուրայով պահելը, այն ինչ անում էին նախկին ռեժիմները, նախկին իշխանությունները։ Դա նրանց շատ լավ հաջողում էր եւ իրենց ներքին լեգիտիմությունը ամենևին պետք չէր։ Իրենք արտաքին լեգիտիմություն էին փնտրում, և երկրի ներսում իրենք որևէ մեկին հաշվետու չէին։ Դրա համար եմ ես ասում, որ նախկինները իրենց ստորության մեջ շատ ավելի ազնիվ էին, քան ներկաները, որովհետև նախկինները բացահայտ էին դա անում։ Իսկ ազնվությունը միայն դրանում է կայանում իրենց պարագայում նախկինների, որ իրենք ազնվորեն խնդիր չունեին լավը Երևանում։ Իրենք ասում էին, մենք վատ ենք, թկած ունենք ժողովրդի վրա։ Ոչնչացնում ենք, մենք անում ենք այսպես, այսպես է լինելու։ Մեզ այսպես է ձեռնտու, մենք այսպես ենք անում, ով եք դուք։
Դա ազնիվ ստոր վարկագից է, ազնիվ հակաժողովրդական վարկագից, բայց ազնիվ է, դերասանական խաղ չկա։ Այս իշխանությունը ամբողջությամբ դերասանական խաղի մեջ է, բայց դա էլ ունի ժամկետներ, ժամանակի ռեսուրս, սպառման առելի բան ունի, սպառնալիք ունի։ Հիմա այս իշխանությունը անգամ դա չարեց, այսինքն չգնաց բացահայտ եւ անմիջական բռնատիրության, որովհետեւ չէր կարող իր ռեսուրսը ժողովուրդ էր եւ ինքը երկար պատմություն չուներ։ Հիմա փորձում է դա անել, հիմա հասկանում է, որ պիտի սկսի հենվել իրավապահ համակարգի վրա, եւ ոստիկանությունը, որը երբեք մերը չի եղել, ոստիկանությունը միշտ եղել է իշխանության գործիքը կատարածուն եւ վարձկանը։ Եվ ովքեր որ ասում են, թե ոստիկանները մերն են, ոստիկանները դրանք հիմարներ են, այսինքն պիտի ամուսնալում երևաց, որ մերը չեն բնականաբար։ Չէ, միչեւ ամուսնալել էր Երևում, միշտ է դա երևաց է։ Ոստիկանները կարող են ձևեր թափել, ինչպես Վովա Գասպարյանի ժամանակ ռեշտակներ էին, այսպես հիշում եք, կար Փաշինյանի ժամանակ բանը Օսիպյանը հանկարծ դարձավ ժպտադեմ հեշտակ եւ այլն եւ այլն, դա հիմարություններ են։ Ոստիկանությունը անգամ արեմուտքի բազում երկրներում ժողովրդինը չի, այլ ուր մնաց Հայաստանում, որտեղ բռնատիրության եւ բռնապետության շատ լուրջ ավանդույթներ կան։ Հիմա Փաշինյանը սկսում է հենվել այդ համակարգի վրա ավելի ու ավելի եւ փորձում է արդեն դա մտցնել կիրառության մեջ, հասկանալով որ կորցնում է ժողովրդական հենարանը եւ կորցնելու է։ Բայց դա էլ ինեն չի հաջողվելու, որովհետև ինքը նախ ուշացել է, բայց ուշացել է բնական պատճառներով, եւ երկրորդ հերթին ինքը այդ կերպարը չի, չունի այդ ռեսուրսները, չունի այդ օլիգարխիկ հենարանը եւ ինքը չունի մարդկանց, որոնք կախված են իրենից, իրենց կոռուպցիոն սխեմաները, իրենց հարկերից խուսափելու մեխանիզմները պաշտպանելու եւ պահպանելու առումով, այսինքն ունի ինքը ունի օպորտունիստներ այդ թվում եւ օլիգարխներ, որոնք իր շուրջն են համախմբվել, կարող են իրեն սնուցել տարբեր հարցերով, բայց որոնք առաջին իսկ պահին իրեն դավաճանելու են, նետելու են եւ խոցելու են։ Այսինքն ինքը այդ երկու մեխանիզմները չունենալով իշխանություն պահելու չի կարող իշխանություն պահել։ Հիմա հենվում է միայն այն շատ սպეციფიկ զանգվածի վրա, որի անունը մենք չենք տալիս, և դրա շնորհիվ պահպանում է իշխանությունը։ Ամեն բան կախված է, թե որքան հիմար կլինենք մենք որպես հասարակություն, երկար հանդուրժելով այս մարդուն, որը ստեղծում է ռևանշի կատարյալ հնարավորություն նախկինների համար, որն ամեն ինչ անում է արդեն, որ Հայաստանը ոչնչացման գնա, ինչքան մենք կհանդուրժենք կամ չենք հանդուրժի։ Տեսեք, մենք հիմա ունենք շատ հարմ օրինակ Բելարուսիայում կատարվող դեպքերը։ Ակնհայտ է, որ Լուկաշենկոն, եթե տեղը զիջեց, նա սպառնում է գնդակահարություն, որովհետև ըստ Բելարուսիայի սահմանադրության իշխանությունը յուրացնելու համար յուրացնողին հասնում է գնդակահարություն։ Ընդ որում այդ կետը ինքն է ավելացել ժամանակին, հիմա այդ կետը աշխատելու է իր դեմ։ Ու որպեսի չհասնի գնդակահարության, նա այսօր պատրաստ է գնդակահարել ամբողջ բելարուսական հասարակությունը։ Այսինքն ամեն դեպքում ինքը գնդակահարելու են։ Մտածում ես այս ձևով ինքը կարող է պաշտպանել աթոռը։ Հիմա տեսեք, աշխարհը երկրորդ Բելարուսիա չի հանդուրժելու, որովհետև արդեն Բելարուսներին չի հանդուրժում եւ արդեն Լուկաշենկոն պերսոնա նոն գրատա։ Հիմա ենթադրենք դատարանը, վաղը մյուսը, չգիտեմ, մի շաբաթ է, մի շաբաթ, լուրջը խփում է եւ կալանավորման որոշում է տալիս։ Դասնաց ռեդին։ Դե բնականաբար հազարներով ժողովուրդ լսվել է փողոցը։ Առաջի ակնհայտ ռեակցիան, որը լինելու է Փաշինյանի կողմից, ուղարկվել են կարմիր բերետավորները, նույն քաշքշու, գիտեք, ասեն ցանոս սցենար, դերման ենթարկել նոր քրեական գործեր։ Երկրորդ օրը կընդունվի նույնը, երրորդ օրը ավելի ուժեղ Փաշինյանը։ Եթե Լուկաշենկո մտածում է վերջում կարող է բան ասենք ինքնել փախնի Ռուսաստան, ակնհայտ է, չէ՞, որ Փաշինյանը Ռուսաստան չի կարող փախնել։ Իրան դեռ ոչ մեկ չի սպասում։ Արեմուտքը չի կարող փախնել։ Իրան դեռ ոչ մեկ չի սպասում։ Ո՞ւր պիտի գնա Փաշինյանը։ Ես առաջարկելու ինքը առաջի ինքը այդ Պողոս Դուզգալուս հետ։ Ես առաջարկեմ ինքը գնա իր բարեկամ Արայիկ Հարությունյանի մոտ, այսպես կոչված Արցախի հանրապետություն, քանի որ ինքը ճանաչում է, որ դա առանձին հանրապետություն է,
միաժամանակ ասում է Արցախը Հայաստանն է եւ վերջ, ինքը համ Հայաստանում կլինի, համ էլ առանձին հանրապետությունում եւ տեսնենք թե Արայիկ Հարությունյանը կընդունի իրեն թե չէ։ Բայց քանի որ Հայաստան է, կասկածում եմ, որ իրենից հետո, եթե ազգային իշխանություններ կան իշխանության, այնուամենայնիվ պատասխանատվության չեն կանչի որոշ հարցերի համար, բայց կա նաև մեկ այլ տարբերակ, կարող է գնալ նաև Բաքու, որովհետև անընդհատ խոսում է այն մասին, որ Հայաստան Արցախի քննքի լուծումը պետք է ինք առաջին մարտն է, որը եւ հպարտանում է բազմաթիվ անգամներ այդ սարսափելի հակահայ եւ նաեւ միաժամանակ հիմարագույն թեզով, ուղղակի մարտը ծայրահեղ հպարտ է, որ ինքն է դրա հեղինակը, որ պիտի լուծումը ձեռնտու լինի Հայաստանի ժողովրդի Արցախը ունելի լինի եւ ունելի, որը ձեռնտու է, ընդունելի է լինում, երբ ձեռնտու է, եթե ձեռնտու չի լինում, արդիկ ոչ ձեռնտու բանը ընդունելի չեն համարում, ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի համար, Արցախի ժողովրդի համար եւ Ադրբեջանի ժողովրդի համար, Ադրբեջանի ժողովրդի համար ձեռնտու յուրաքանչյուր կետ մահացու է Հայաստանի ժողովրդի համար, ներառյալ Արցախի ժողովրդը, որը Հայաստանի ժողովրդ է։ Միգուցե ինքը, քանի որ Ալիևին նաև համարում է բարեկիրթ մարդ, որի հետ ինքը պայմանավորվածություններ է ունեցել, եւ որի հետ փաստորեն բանակցել է երկար ժամանակ, գուցե դիմի Ալիևին, գնա այնտեղ պատասխանի, ես չգիտեմ, գուցե։ Իհարկե հիմա կսկսվեն մի խայտառակ հայհոյանքներ այդ նույն զանգվածի կողմից, որովհետեւ մտածել չգիտեն, բայց կարծում եմ մտածող մարդիկ հասկանում են, որ պատկերավոր առաջարկ է սա։ Ուր պիտի գնա, ես չգիտեմ, ուր պիտի գնա, եթե այդպիսի իրավիճակ ստեղծվի, եթե այդպիսի բաներ անի, որ քրեական հետապնդման ենթարկվի հետագայում, ապա կարծում եմ ինքը արդեն նախորոք թերևս նախապատրաստել է, թե ուր պիտի գնա, ես չգիտեմ, կղզիներ կան հնդկական կամ խաղաղ օվկիանոսում, պետություններ են եւ այլն կարող է գնալ այնտեղ ապրել, չգիտեմ։ Ճիշտ ասած, ինձ չի էլ հետաքրքրում ինքը ուր կգնա, ինձ հետաքրքրում է, որպեսզի երկիրը չգնա անդունդ, բայց երկիրը գնում է անդունդ եւ գնում է անդունդ իր շնորհիվ։ Ինչ վերաբերում է հազարավոր մարդկանց եւ այլն, ես կարծում եմ այս ամենպիսի անառողջ մտնոլորտ է ձևավորվել, որ մարդիկ անգամ վախենամ այս փուլում լուրջ չընկալեն կատարվողի սիմվոլիկ բացասական առումը, պահը, եւ այդպես հազարներով կամ տասնյակ հազարներով փողոցներ չլցվեն գոնե այս պահին։ Տասնյակ հազարներով ես հույս չունեմ, որ կլցվեն, բայց ես գիտեմ, որ հազարավոր մարդիկ ոչ պատրաստ են փողոց դուրս գալ, որովհետեւ եթե իրանք այն բասի են, որ անուն չենք տալի, այդ մասը ես բասին յուրիշ մասնակա, չէ՞, որ անուն տալիս։ Իհարկե կա, բայց ես ասեմ, որ խելացի եւ ազգային զանգվածը այսօրվա մեր հասարակությունում բացարձակ փոքրամասնություն է։ Հասարակությունը էական չի, գիտեք, 25000 ձայն, 25000 ձայն, այն էլ նույնիսկ Մուկուչյանի տվելով, ստացել է ընտրությունների ժամանակ գրանցված, բայց այդ ձայներից ոչ բոլորն են պատճառ դուրս գան եւ պայքարեն իրենց գաղափարների համար, ցավոք։ Ես ասեցի ընդամենը 1000 հոգի, եթե նույնիսկ ընդամենը 1000 հոգի դուրս գա, առաջին ռեակցիան ի՞նչ է լինելու ոստիկանների, բնականաբար ջարդել, ծրել, երկրորդ օրը լինելու է 5000, բնականաբար նորից լինելու նույնը։ Ես ձեզ ասեմ, դա մի սցենար է, որը գնալու է 100000-ների կամ տասնյակ հազարների առաջիկայում, ապագայում։ Ես չգիտեմ, որքանով կաճի, այսպես ինչ որ ազդեցիկ շարժում կլինի, եթե Պաշինյանը սկսի կատարել նորանոր սարսափելի քայլեր, բայց այդպիսի բախտ եւ ճակատագիր այս իշխանությանը անպայմանորեն ես կանխատեսում եմ, որովհետեւ չի կարող այսպիսի իշխանությունը, այո, վախթեուշ լինելու է, չէ՞։ Ի վերջո ինքը այսօր ձեռնոց է նետում մի ամբողջ ազգային ժողովրդական բևեր։ Այսինքն այսօր Տիգրան Խզբալյանն ասաց, որ կա ազգային ժողովրդական բևեր եւ կա ապազգային ժողովրդական բևեր, ընդ որում ամբողջ ներկա կառավարությունը, ասենք ապազգային ամբողջաբարական բևեր, որովհետեւ ժողովրդավարականը բանեժ ամբողջաբարությունը մի բան է, այո, ամբողջաբարական ապազգային բևեր։ Ես կարծում եմ, որ Փաշինյանը այլևս մնացել է ամբողջի սիրելի, ժողովուրդը նրան չի սիրում, բայց այո, հասարակության մեջ ինձ համար հասարակություն, ժողովուրդ եւ ազգ դրանք տարբեր բաներ են, ես ասել եմ որպես ազգ մենք հրաշալի ժողով։ Հիմա այդ չվելուցենք իրան ովաս սիրուն։ Կանք ռեալ պատկերի, որովհետև ինչի եմ ասում, ինքան պայման դա անելու է։
սեպտեմբերին կամ հոկտեմբերին պետք է անպայման հնչի ապրիլյան պատերազմի զեկույցը։ Իրանք այսօրվանից եւ վաղուցվանից պատրաստվում են ապրիլյան պատերազմը ներկայացնել Սերժ Սարգսյանին որպես հաղթանակ։ Ճիշտ է։ Եվ դրա նախապատրաստական աշխատանքը Սարգսյանը արդեն արեց իր ասուլիսը։ Այո, այսօր ինքը պարզ դարձավ, որ ես ամբողջ այս խաղը, որ դուք ասում եք ինքը չգիտի ինչ անում, ինքը գուցե չգիտի, բայց իրեն ասում են ինչա պետք անել։ Եվ այս ամբողջ խաղը մասնավորապես ծրելի նկատան ոլորտում կայացնելը, ես նայում եմ այս ամբողջ ցիկլի մի մաս, որովհետև չի կարա լինի ապրիլյան պատերազմ, որը կազմակերպած չի եղել, եւ ծրելի ապստամբությունը, ծրելի ապստամբությունը իմաստը կորցնում է։ Չէ, որպեսզի ապացուցեն, որ ծրելը տեղորիստ են, պետք է ապացուցեն, որ ապրիլյան պատերազմ չի եղել կազմակերպած, հետեւաբար ապրիլյան պատերազմը եղել է դավաճանություն Հայաստանի կողմից, բայց դավաճանություն բացահայտելու մասին իհարկե այս իշխանությունը ամենևին հիմա չի խոսում։ Այո, որպեսի ասի, որ դավաճանություն չի եղել եւ ձեր արածել ապստամբություն չէ, պետք է արդարացնեն ապրիլյան պատերազմը։ Եվ այս կոնտեքստի մեջ ծրերի ներկայությունը չի տեղավորվում։ Իսկին ոչ մի պարագայում, ոչ մի ծրերի, ամբողջ ազգային ժողովրդական բևեռի ներկայությունը չի տեղավորվում։ Ստեղի հարցը լուծելա պետք է, այսօր հարցը եւ որ այս վիճակին, այս անկայունության վիճակին ամուսալի չէ հարցը չլուծված։ Տնտեսական ճգնաժամի մեջ գտնվելով այս COVID-ի հետևանքները եւ այլն եւ այլն։ Այս խորասող ճգնաժամի ժամանակ վերցնել մի կշրակալով խփել սեփական ոտքերի, դա պետք է իմաստ ունենալ։ Իմաստը զեկույցն է ապրիլյան պատերազմի։ Հիմա ուզենք թե չուզենք, այդ ոլորտը լինելու է։ Այս շփաթ չէ, մի շփաթ չէ, ոչի նահանջելու։ Ոչի նահանջելու, ասի, չէ, ծառայ, գիտեք ինչ, դուք ճիշտ եք, դուք ապստամբել եք։ Եթե դուք ապստամբել եք, ուրեմն Սերժիկն էլ դավաճան է։ Եթե խաբեպայությամբ չզբաղվեր այս իշխանությունը, ինքը կանգնեց եւ մենք տեսանք տեսագրությունները եւս մեկ անգամ այս տարի նորից, երբ ասեց, եւ ես ներկայ եմ եղել իրական արտաբերելու ժամանակ, երբ ասեց, որ 16 թվականին ասում էր, որ ժողովրդի մեծամասնությունը այսպիսի բռնատիրության դեմ խնդրի լուծումը տեսնում է զենքի մեջ։ Հիմա մանկլավիկները եւ մանկուրտները, մասնավորապես падգամավորները իր սկսում են այսպես արդարացնել իշխանության դիրքորոշումը եւ խոսել հիմարություններ եւ ասել սա ինչ որ տարբեր բաներ։ Բայց քանի որ այդպիսի խաբեպայություն է գնում եւ հիմա ամբողջությամբ փոխել է ընթացքը եւ վիլիֆիկացիա արվեց, այսինքն դեմոնիզացվեցին, այսպես սատանայացվեցին ծռերը հատուկ արշավի արդյունքում եւ անգամ նորմալ մարդիկ, ովքեր այն հայտնի խմբին չեն պատկանում, համարում են, որ իրենց արածը անընդունելի էր, որովհետեւ զենք բարձրացրեցին եւ որովհետեւ մի ոստիկան զոհվեց իրենց գործողությունների արդյունքում, դա այս իշխանության աշխատանքի արգասիքն է, իրենց ջանքերի արդյունքն է այդպիսի մտածողությունը, եւ ասեմ ձեզ, եթեով չի, հաստատ դատապարտվելու են։ Իսկ եթե այս իշխանությունը շահագրգռված չլիներ դատապարտելու եւ բանդ ուղարկելու մեջ, ապա ուղակի մեղադրանքը կհաներ, որովհետեւ ես ասել եմ բազմիցս, չկա աշխարհում այդպիսի բան, որ լինի այսպես կոչված հեղափոխություն կամ իսկական հեղափոխություն, կան իշխանության նախկին բռնատիրական ռեժիմը տապալեն ռեժիմին, ռեժիմի պարագլուխը 2.5 տարի անց խրող դրոշների առջև հարցազրույց տա, իրեն առաջարկած լինեն մասնավոր ռեզիդենցիա, պալատ, իր գրասենյակը պետական բյուջեից պահվի, պետական պահպանություն տրամադրվի, նրանք, ովքեր այդ հեղափոխությունը հնարավոր են դարձրել եւ զենք են բարձրացրել բռնատիրության դեմ, իսկ բռնատիրության դեմ, որը որևէ կերպ չի հանձնում իշխանությունը, հնարավոր է էֆեկտիվ պայքարել միայն զենքով, եւ խոսքս գնում է բռնատիրության դեմ, ոչ լեգիտիմ, բայց նաև ոչ լեգալ իշխանության դեմ, այսինքն բռնազավթած։ Որևէ կերպ չբռնազավթած իշխանության դեմ չի կարելի պայքարել զենքով, դա հանցագործություն է։ Բայց եթե եկել են, բռնազավթել են, Հայաստանում իշխանությունը բռնազավթել են նաև մոնղոլները, բռնազավթել են թուրքերը, բռնազավթել են սելջուկները, բռնազավթել են շատ-շատ տարբեր ուժեր եւ իրենց տիրակալներ։ Եվ մեր Սասունցի Դավիթ էպոսը ընդհանրապես արաբական բռնազավթման դեմ է, էպոսը, եւ զենքով է այդեղ։ Մենք ըստ էության
Եվ շատ հետաքրքիր ձևով ծռերը պաստորին իրենց անունը վերցրել են էպոսից։ Ըստ էության բռնազավթողի դեմ, որը տվյալ պարագայում ներքին թշնամի էր, այսինքն ռեժիմը նախքին, զենք բարձրացնողներին դատում ուղարկում են բանդ, երբ բռնազավթողը ազատության մեջ է եւ տալիս է Սլամելիկը ասուլիս է տալիս։ Դա ուղակի անպատկերացնելի մի բան է եւ ժողովուրդը պիտի հասկանա, որ այստեղ արարքը չի մի կասկածելի հանգամանքներում զոհված կամ կասկածելի վարկագից դրսևորած ոմանց համար կասկածելի ոստիկանի զոհվելը չի, այդ նույն ոստիկանական մեքենան եւ ապարատը մարդկանց ոչնչացրել է տարիներ շարունակ։ Վերջը իրենց ձեռքով ալել, հո Սերբստանին կանձամ չի կրակել մեկի վրա։ Եվ չպիտի կենտրոնանան այդ բաների վրա, կամ զենք չի կարելի, ոչ զենք անհրաժեշտ է բարձրացնել, կրկնում եմ։ Իմիջիայլոց ամերիկյան աշխարհի ամենադեմոկրատական հեղափոխությունը եւ իշխանությունը տեղի ունեցել զենք բարձրացնելով լեգալ եւ լեգիտիմ իշխանության դեմ։ Լեգիտիմությունը կորցրել էր իհարկե անգլիական թագը, բայց լեգալ իշխանությունն էր Միացյալ Նահանգների։ Հայաստանում անգամ լեգալ չէր այդ իշխանությունը։ Սերժ Սարգսյանը բռնազավթել էր իշխանությունը եւ բոլորը իրենից առաջ ներառյալ Լևոն Տեր-Պետրոսյանին, որը իր երկրորդ ժամկետով բազում մարդկանց համոզմունքով ուղղակի բռնազավթել էր իշխանությունը։ Եվ հիմա այսպիսի պարագայում եւ պայմաններում ասում են, թե չի կարելի զենք բարձրացնել։ Զենք չի կարելի բարձրացնել, այո, կրկնեմ, օրինական չբռնազավթած իշխանության վրա։ Չի կարելի, բայց անհրաժեշտ է բարձրացնել նրա դեմ, որը բռնազավթել է ու չի էլ հեռանում։ Հասկանալը, հիմա եթե դուք մոտ ապագան փորձեք կանխատեսել առաջի զարգացումները, հա, օգոստոս արդեն համարյաթե վերջացեցին, սեպտեմբեր, հոկտեմբեր, ինչ եք տեսնում դուք, ինչի մենք պետք է պատրաստվենք հոկեբանորեն եւ ֆիզիկապես։ Ամեն վատ բանի ես չեմ բացառում, որ կմտածի ինչ որ պահի այդ անձը երկիրը ղեկավարող համաներում անելու կամ կրճատելու կամ ինչ որ ներում անելու եւ այլն, բայց դա կարեւոր չի, կարեւորը սիմվոլիկան է։ Եթե քո դատախազը մեղադրում է մարդկանց եւ ուղարկում բանդ եւ դու չես հանում մեղադրանքը եւ սուտ է, թե ինքը իշխանություն չունի դատախազության կամ դատախազի վրա, ինքը մի կատարյալ իշխան։ Ո՞վ դատախազը։ Էս ասուլիստ ո՞վ մսամելիքի դատախազը։ Եթե չունի իշխանություն, ապա ինչպես էր հասարակ մաքսավորին դրոշը այսպես կեղտոտ պահելու համար դուրս գցում համակարգից։ Այսինքն ունի իհարկե իշխանություն, միայն հիմարները կարող են կարծել, թե դատախազությունը ուղղակիորեն չի կառավարվում վարչապետի կողմից։ Ամենաուղղակի ձևով է կառավարվում, ոչ միայն ամենափոքրիկ դետալները։ Եվ եթե դու մեղադրանքները պահում ես ու չես հանում, եւ անգամ իրավիճակի փոփոխության հիմքով չէ, այլ արդարության հաստատման հիմքով, եվ ասեմ ձեզ, օրենքից խոսողները բացարձակ գաղափար չունեն օրենքի ինչպիսին է։ Ի վերջո, շատ բան չեք ուզում, քաղաքական գնահատական պետք է տրվեր, չէ՞, նախկին իշխանություններին, եթե հեղափոխություն եք համարում։ Գնահատական, գնահատականը տալիս է Սերսարքսյանը ասուլիս անելով։ Այո, դա երևի հենց քաղաքական գնահատականն է, արդեն ինքը տվեց այս իշխանություններին։ Այո, եւ լավ արեց, ասեմ ձեզ, լավ արեց։ Ինչ անում են այս իշխանությանը, լավ են անում թե նախկինները եւ թե ապագաները։ Լավ են անում, որովհետեւ այս իշխանությունը ինքը, եւ ասում եմ ձեզ, շատերը այսպես քննադատում են Ռուսաստանին, Ռուսաստանն էլ ինչ անում է այս իշխանությանը, լավ է անում։ Այս իշխանությունը ինքն է դա վաստակում, ով ինչ անում է այս իշխանությանը, լավ է անում։ Պարոն Մարտիրոսյան, եթե դուք հնարավորություն ունեք ալմատական ինչ-որ բան այդ փոխել Հայաստանում, միստես կախարդական փայտիկի շնորի, Հայաստանում ձեր անձնական կյանքում գուցե աշխարհում ինչ կանի։ Անձնական կյանքի մասին չխոսեմ այս հաղորդման շրջանակներում։ Աշխարհում փոխել Հայաստանի որևէ ղեկավար գրեթե ոչինչ չի կարող, շատ քիչ բան կարող է անել, բայց ամենակարևոր բանը, որ պետք է անի որևէ յուրաքանչյուր ղեկավար, որը կբխի Հայաստանի շահերից, դա մի քանի գործողությունների հաջորդականությունն է, որոնցից ամենակարևորներն են քաղաքական եւ հասարակական համերաշխության հաստատումը, որը խոսքերով եւ բղավելով չի, դա արդարադատությունն է եւ խաչքաշելն է անցյալի վրա, իսկ դա արվում է պատասխանատվության կանչելով բոլոր անկյունակարային պատասխանատուներին բարձր օղակներում աշխատած երկիրը ոչնչացրած, թալանած եւ դավաճանության մեջ ներգրավված,
եւ միջինից բարձր օղակի պաշտոնյաներին եւ դեմքերին, իսկ ցածր օղակի կոռուպցիոներներին, ինչով հիմա զբաղված է այս իշխանությունը, պետք է այսպես քիչ ավելի դաժան գտնվել նրանց հանդեպ, փչակերտների մեջ ասած, որովհետեւ ամբողջ հասարակությունը թաթախված է եղել Հայաստանում կոռուպցիայի մեջ, մարդիկ մի կերպ տուն են պահել անգամ փոքրիկ կոռուպցիաներով, եւ չի կարելի գնալ դպրոցի տնօրենների կամ դպրոցի ուսուցիչների հետևից կամ չգիտեմ ում հետևից եւ թողնել ամենամեծ ձկներին դրսում։ Կարևորը մեծ ձկներն են, իսկ այդ մարդիկ եղել են ընդամենը համակարգի մի մաս եւ օգտվել են այդ համակարգից։ Շատ վատ են արել, հանցագործություններ են արել, բայց հազարավոր, տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր մարդկանց չես կարող լցնել բանտերը, քո հասարակությունը կոչնչացնես։ Եվ պիտի համաներումը լինի այդ մակարդակում, բայց միջինից բարձր պաշտոնյաները եւ բարձր էշելոնի պաշտոնյաները եւ այն գործարանները, որոնք ապօրինություններով են հարստացել, պիտի ամբողջությամբ պատասխան տան, դա առաջին խնդիրն է։ Արտաքին քաղաքականության առումով պետք է բերվի բալանսավորված արտաքին քաղաքական դաշտ Հայաստանը, պետք է բարելավեն հարաբերությունները Ռուսաստանի հետ, պետք է բարելավեն հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ, չի կարելի թշնամանալ որևէ արդեն ոչ թշնամի երկրի հետ, իսկ Հայաստանը ունի երկու թշնամի երկիր, եթե չհաշվենք Պակիստան եւ այլն, եւ այն, որոնք այս պահին առաջին կարևորություն չունեն, պիտի լայնացվի դաշնակիցների սպեկտրը, Եթովպիայից մինչև Սերբիա պիտի մտածել դաշնակության մասին, պիտի մտածել նոր, տեսեք, բացառիկ հնարավորություն է հիմա ստեղծվել, մենք տեսնում ենք ֆանտաստիկ տեկտոնիկ շարժեր մեր զար արևելքում, երբ Իսրայելը փաստացիորեն դիվանագիտական հարաբերություններ է հաստատում Արաբական Միացյալ Էմիրությունների հետ, եւ Միացյալ Էմիրությունները վերջնակետը չէ, Իսրայելը վաղուց շփումներ ունի իր արքեդ շնամու Սաուդյան Արաբիայի հետ, եւ ամեն բան հենվում է Իրանի դեմ ունեցած ընդհանուր ճշնամտության վրա, բայց Հայաստանը կարող է Թուրքիայի եւ Ադրբեջանի Թուրքիայի միջոցով հակառակորդ Էմիրությունների հետ եւ Եգիպտոսի հետ բացառիկ ռազմական դաշինքներ կազմել կամ ռազմավարական դաշինքներ կազմել, այդ թվում եւ Սաուդյան Արաբիայի, զուտ նեղ կոնկրետ շահերից բխելով, բնականաբար ոչ թե Իրանի դեմ, այլ Ադրբեջանի դեմ, որովհետեւ դա բխում է այդ երկրների շահերից եւ բացառիկ հնարավորություններ են բաց թողնում։ Նաեւ Իսրայելի հետ։ Այո, բայց այստեղ կա նրբություն, որ պետք է որևէ կերպ Հայաստանի հարավային հարևանին դեմ դա ճուղվի եւ Հայաստանը կարող է այնպես անել, որ ճուղվի, եւ Հայաստանը կարող է դա անել։ Հայաստանը կարող է բացակայել։ Եթե Հայաստանը կարող է Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ լինել բարեկամ, դա հարավային Արևանի դեմ չի, չի կարա լինի Իսրայելի բարեկամ։ Մանավանդ նրանք բազմիցս շեշտում խոսում են դրա մասին։ Այո, եւ Հայաստանը կարող է դա անել, այսինքն դա ուղղված չի լինելու Իրանի դեմ, Իրանը պետք է ընդհանրապես այդ հարաբերություններից դուրս լինի։ Եվ Հայաստանը բաց է թողում այդ հնարավորությունը, բացառիկ հնարավորություն։ Եվ նոր գիտեք, նռնականետներ կամ կալաշնիկովի ավտոմատներ արտադրելով դու չես մոդեռնիզացնում քո ռազմական արդյունաբերությունը։ Դա բոլորովին այլ ճյուղ է, կամ մի քանի, եկեք անկեղծ խոսենք, ոչ չափազանց բարձր դասի, եթե այսպես ասեմ, ինքնակառավարվող կամ կառավարվող թռչող սարքեր արտադրելով։ Հիմա նաև անչափ կարևոր է Հայաստանի էկոլոգիայի խնդիրը, որը Հայաստանի ազգային անվտանգության մաս է, իսկական Հայաստանը սիրող ղեկավարը պետք է ուղղակի փակի ծանր մետաղական հանքերի գոնե 90%-ը, պետք է բնապահպանական, Հայաստանը պետք է հետևի Կոստարիկայի մոդելին եւ դառնա բնապահպանական ቱրիզմի եւ ինտելեկտուալ ռեսուրսների շահագործման երկիր եւ ոչ թե մետաղական հանքերի կամ ծանր մետաղական հանքերի շահագործման երկիր։ Տնտեսության առումով հարկային խորը ռեֆորմներ պիտի կատարվեն, ստեղծվեն պայմաններ ներդրումների համար, եւ դա փող մուրալով չէ, Սփյուռքի հանձնակատար նշանակելով չէ, որին արչեվ սկզնականում խնդիր է դրվում, փող մուրալ դրսից բերել եւ իհարկե բնականաբար տապալվում է այդ առաքելությունը։
դա ներգաղթի պայմաններ ստեղծելն է, որովհետև ներգաղթ չեն կազմակերպում հայտարարություններով խոսքը։ Արդյոք դատական համակարգ պետք է ունենաս երկրում։ Գալիս եմ դրան, եւ ասելով հեղափոխություն, բնականաբար պետական ամբողջ ապարատը ոտքից գլուխ մակրազերծելն է, ախտահանելն է, եւ ամբողջական դատական համակարգ, ամբողջական նոր օրենսդրություն, ամեն ինչ պիտի նորից արվի Հայաստանում, բայց նախինը քանդելու կարիք չկա, որովհետեւ քանդված է։ Ուղղակի կարելի է գալ եւ անել այդ ամենը, եւ շատ կարեւոր է Արցախի հարցում, Արցախը Հայաստանը եւ վերջը պիտի դառնա ոչ թե խոսքեր, պարզ խոսքեր, որոնց հակառակն է արվում իրականում, իրական դաշտում, այլ դա պետք է դառնա իրականություն։ Մենք պետք է մի բան հասկանանք, որ այն, ինչ ասեց Սերժ Սարգսյանը իր ասուլիսում, դա բացառիկ դավաճանության անկեղծ խոստովանություն էր, որ եթե հակահարձակման գնայինք, ապա իրենք կարող էին մտնել լայնամասշտաբ պատերազմի մեջ, անվտանգության գոտի եւ այլն եւ այլն։ Մենք պիտի հասկանանք մի բան, որ Ադրբեջանն այդ պատերազմին պատրաստվում է։ Եվ եթե ինքը անի, պատրաստ լինի այդ պատերազմին, որ ինքը արդեն պատերազմի ինչ են շնորհակում մտնում։ Լայնամասշտաբ պատերազմին, որ պահին, որ Ադրբեջանը զգաց, որ ինքը արդեն պատրաստ է ռեալ հաջողություններով եւ միջազգային իրավիճակը հարմար է, անպայմանորեն հարձակվելու է, այսինքն մեզանից չի կախված։ Այդ պարագայում, եթե մենք պաշտոնապես, ոչ պաշտոնապես միացնենք Արցախը եւ վերացնենք Արցախի պետական ապարատները տեղում տեղադրելով Հայաստանի այսպես սուվերենությունը արտահայտող պետական ինստիտուտներ, ինչպես ասենք Շիրակի մարզում է, Լոռում է կամ Զանգեզուրում է, ապա Սյունիքում է, ապա եթե Ադրբեջանը դրան չի պատասխանելու պատերազմով, եթե պատրաստ չի, եթե պատրաստ է, այսպես թե այնպես է պատասխանելու, բայց մենք դրանով կփակենք ճնշումները մեր վրա, մենք դրանով իրոք կդադարեցնենք էթնոգենեզի, այսինքն նոր ինչ որ արցախյան ազգի ստեղծման հերանկարը, որը իրականում շատ ազգեր գնացել են դրա միջով։ Կորեաների օրինակով մենք տեսնում ենք հյուսիսային եւ հարավային կորեաների արաբական աշխարհը, ժողովրդները արդեն բոլորովին այլ ազգեր են, եւ եթե միավորվեն էլ ինչ որ մի պահի, դա երկու ազգերի միավորում է լինելու, թեև սրանից 100 տարի առաջ բացարձակապես նույն ազգն էին, եւ այս բոլոր վտանգավոր պրոցեսները մենք կկասեցնենք, թվում է թե կլինի միջազգային խոշոր ճնշում Հայաստանի վրա, բայց այդ ճնշումը չի լինի, որովհետեւ ճնշումը կարող է ունենալ արտաքին ձևեր, որովհետեւ եթե մի բան արդեն քո կազմում է եւ դու հայտարարում ես բանակցություններից դուրս գալու մասին, որովհետեւ հակառակ կողմը բանակցություններ չի ուզում վարի եւ պատրաստվում է ցեղասպանության եւ ոչնչացման քո եւ հարձակվում է քո վրա, դու անում ես ընդամենը արդար մի բան, եւ դու քո տարածն է, Արցախը ճանաչելու խնդիր չի առաջանա, Հայաստանը ճանաչված պետություն է եւ վերջ, Հայաստանը բռնակցող էլ չեն համարելու, այսինքն եթե ոմանց թվում է թե Հայաստանում կարող է կրկնվել այլ երկրների սցենարը, որտեղ մեղադրում են տարբեր պետությունների ինչ-որ տարածներ բռնակցելու համար եւ այլն, դա չի լինել, որովհետեւ Հայաստանը այդ պետությունը չէ, որին արևմուտքին ձեռնտու է ճնշել, արևմուտքին ձեռնտու չէ Հայաստանին ճնշել եւ լուրջ ճնշել, այսինքն այլ ճնշումներ կարող են լինել եւ դա տեղի չի ունենալու։ Գիտեք, անողի համար հնարավորություն, անողը հնարավորություններն է փնտրում, ցանողը խոշնդոտներ, դա հին հայկական խոսքը։ Իսկ վերջի հարցս, հաջորդ ընտրությունները լինելու են հերթական թե արտահերթ։ Տաստված լինեն խաղաղ ընտրություններ, այսպես ասեմ, եւ լինեն արդար ընտրություններ։ Հերթական թե արտահերթ դժվարանում եմ ասել, ամեն ինչ անկախատեսելի է, եթե այսպես այս թափով, ռիթմով եւ այսպիսի քայլերով գնան, կարող է եւ լինեն արտահերթ, մենք չգիտենք արտահերթ ընտրությունները ինչով կավարտվեն։ Ես ուղղակի հուսով եմ, որ մեր ժողովրդը լինելով իմաստուն ժողովուրդ, իր հասարակությանը նույնպես այդ իմաստությունը կհաղորդի եւ ընտրությունների արդյունքում վերջապես իշխանության կգան ազգային ուժեր եւ ոչ այն կեղծ ազգային ուժերը, որոնք կողքերից ներծվում են։ Ես գասուր եմ, հիշեցի, որ հիմա Ամերիկայում եմ ապրում, Հարլի Դեվիդսոնն անցավ։ Հա, եւ ուզում եմ ասել, որ հուսով եմ, որ Փաշինյանը գնալուց առաջ գոնե կուսակցությունների մասին նոր օրենք եւ ընտրական նոր օրենսգիր կընդունի, նոր կգնա
առանց ընդունելու վերջի 60-ը չի անի նոր գնա, էլ առանց ընդունելու գնա։ Գոնե երկու օդենք, որ պետք է 2 տարի առաջ ընդուներ, ընտրություններից առաջ, որը չարես, որ խապեց մեզ բոլորիս։ Գոնե գնալուց առաջ այդ երկու օդենք կանի նոր գնա։ Տեսեք, ասում էր, որ նոր համանդրությունն է նույնպես լինելու, չէ՞, ինչ որ աշխատում են իբրև թե։ Շատ լավ ասացված կա, անտիկ ասացված կա, Թիմեո Դանայոս է Դոնա Ֆերենտես։ Վախենում եմ դանայացիներից, եթե անգամ նրանք նվեր են մատուցում։ Խոսքը վերաբերում է տրոյական պատերազմի, երբ հույները տրոյական ձի վերեցին նվերի տեսքով եւ այդ ձիու մեջ թաքնվելով մտան դարպասներից ներս եւ գրավեցին Տրոյան վերջապես տարիներ հետո, տարիներ անց։ Հիմա Փաշինյանի փոփոխություններից անգամ ես արդեն վախենում եմ։ Այսինքն օրենսգիրքը փոխի եւ սա ավելի լավ կարող է։ Չեմ ասում ավելի լավ է ձեռք չտա։ Այդտեղ շատ զգույշ պիտի լինենք եւ լավատեսությամբ չբարակվենք, որովհետեւ այնպիսի խափերություններ են կատարվել, այնպիսի բաներ են արվել հոգուտ իրենց, մենք համանդրական դատարանի օրինակով տեսանք։ Փոխանակ ամբողջությամբ լուծարեր եւ տեղում շատ թափանցիկ մեխանիզմով հեղինակավոր մարտիկ բերվեին աշխատելու։ Մենք տեսանք նախ հանրաքվե ֆանատիկ, այսպես կատաղի քարոզարշավ, հետո կասեցվեց իհարկե հայտնի պատճառներով, հետո ազգային ժողովով արեցին, ընդ որում էլի արեցին կիսատ-պռատ, ընդ որում իրենց մարդկանց դրեցին եւ մի ծայրահեղ լևոնիստ Տեր Պետրոսյանի գաղափարների այսպես մեծագույն մի նվիրյալ ներկայացնում է Փաշինյանին ըստ էության եւ իր իշխանությունը համանդրական դատարանում դատավորի կարգավիճակով եւ բացառված չէ որ դառնա դատարանի ղեկավար։ Այսինքն վախենալու է անգամ այն, ինչ կարող է լինել, եթե Փաշինյանը անի այն, ինչ մենք իրենից պահանջել ենք որ անել։ Արդեն դա վախենալու է։ Հիմա ինչու՞մ է վտանգը, օրինակ համանդրությունը եթե փոխվեց, մենք չգիտենք ինչպիսի համանդրություն կբերի, ինչպիսի օրինակի կգա կհանգի, ինչպիսի խութեր կլինեն դրանում, ինչպիսի բացասական կողմեր կլինեն, եւ եթե մենք դեմ են լինենք, ապա ամենայն հավանականությամբ այն կանցնի, եւ դեմ լինելը բարոյապես նաեւ շատ դժվար է լինելու, որովհետեւ կասեն՝ դուք եք ուզում որ փոխվի, հիմա փոխվել է, ինչ եք ուզում, կանցնի եւ դա կլինի լեգիտիմ համանդրություն։ Ներկայիս համանդրությունը լեգիտիմ չի եւ լեգալ էլ չի, օրինական էլ չի անգամ։ Հիմա կլինի լեգալ եւ լեգիտիմ համանդրություն, բայց որի մեջ արդեն ական է դրված։ Հիմա այդ համանդրության դեմ պայքարելը շատ ավելի դժվար է։ Ավելի դժվար է լինել։ Քանի այս համանդրությունը, որը բոլորը գիտեն, որ ոչ լեգալ է, ոչ լեգիտիմ։ Իհարկե իշխանությունը, չնայած ինքը, ողջունել է ինքը, համարել է բան արդյունքը ընդդված համանդրություն եւ ըստ դրա մասնակցել է խորհրդանականություն։ Այնպես որ անգամ այդտեղ պիտի զգուշ լինենք, թե մենք ինչ նվեր ենք սպասում Փաշինյանից։ Այո, դե լավ, նոր ավելի լավ սպասենք։ Ձեզ շնորհակալություն հետաքրքիր հասկացողության համար։ Ապրենք, տեսնենք, կյանքի ինչ է պատրաստել մեզ համար։ Աջակցություն։ Շնորհակալություն, ստացեք։